Պարոն Գալստյան, խնդրեմ։ Շնորհակալություն մեծ արգո պարոն վարչապետ, ես երեկչա առաջորը մեծ մամլու ասուլիս եմ տվել մեր խորհրդի նիստին հաջորդող, ուղղակի ստեղ երկու շեշտադրում կուզեի անել, նախ որ գնաճը միջազգային ֆենոմեն է, առաջինը որ գնաճը միջազգային ֆենոմեն է ու պարոն Քերոբյանի հնչեցրած թվերը գալիս են ապացուցելու, որ ոչ միայն զարգացող, այլ նաև զարգացած երկրներում մենք ունենք գնաճի բավականին բարձր մակարդակ, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում տարեկան գնաճը կարող է հասնել մինչև 7%-ի, որը եթե չեմ սխալվում 1982 թվականից հետո գրանցված ամենաբարձր ցուցանիշն է։ Ինչ վերաբերվում է մեր ապագայի անելիքներին, մենք կարծում ենք, մեր գնահատականները մեզ թույլ են տալիս լիահույս լինել, որ այս տարվա վերջում, ինչպես դուք նշեցիք, չնայած կարգավորվող գների որոշակի աճերին, լույս, գազ, ջուր և այլն, մենք տարվա վերջով կվերադառնանք միջակայք գնաճի առումով ու մեր գործողությունները, տրամաբանությունը հենց միտված է դրան։ Շնորհակալություն։